Ռեֆորմիստները մայիսին արդի յուրօրինակ ֆեսմովով հանդես եկան Հուսային փողոցայում, կմանամասնեք խորհուրդը եւ նաեւ այս ֆեսմովի մասին։ Խորհուրդը կարծեմ ակնհայտ է, այսօր մեծ հայկական պատերազմի ախտանակ է, որը բոլորիս ախտանակ է եղել, որովհետեւ սովետական միջազգային հանրապետությունները միասին մասնակցել են այդ պատերազմին։ Այս ժողովուրդը, Հայաստանի հանրապետությունը տվել է այնքան շատ զինվորներ այդ պատերազմի ժամանակ, որ ստիպված աշխատել ցույց են տալիս, որ ամեն երրորդը այն ժամանակվա մնացած է, գնացել է ճակատ։ Մենք ունեցել ենք նաև հերոսներ, մարշալներ, Ներսուն Ստեփանյան, Արշակ Աղրամյան, իրենց անունը մինչ այսօր և Վրաստան հետոյի մինչ դժվար պահին։ Մենք գտանք ճիշտ այսօրը նշենք այստեղ այսպես, որպեսզի ոչ մեկ չմոռանա, որովհետև ցավալիորեն պետք է նշենք, որ սովետական միության փլուզումից հետո արևմուտքի կողմից այսպես ուղղված աշխատանք է տարվում, որպեսզի սովետական միության դերը այդ մեծ հաղթանակի մեջ նվազեցվի։ Բայց մեր պապիկներն են, չէ՞, այդ հաղթանակին մասնակցել։ Մենք չպետք է թույլ տանք, որ դա մոռացվի։ Հիմա նաև բաժանելու ենք այս ծապավենները, որոնք սիմվոլն են մեծ հայկական պատերազմի հաղթանակի, որպեսզի նաև մեր նոր երիտասարդ սերունդը իմանա, թե ինչ է եղել 45 թվականի և ինչպես ենք մենք հաղթել ֆաշիզմը, որը այսօր ցավալիորեն տեսնում ենք, որ նորից գլուխ է բարձրացել։ Եռատոնը ապականվեց կարծես թե, ինչ կասեք այս մասին, ի վերջո այսօրը տոնել թե ոչ։ Գիտեք ինչպես, մեր եռատոնը ոչ մեկ մեզանց խելել չի կարող, որտեղ մեր հաղթանակները եղել են, թեպետ օրվա իշխանությունը արեց ամեն ինչ, որպեսզի այդ հաղթանակների վրա խաչ քաշի, բայց պատմությունը չես կարող հերքել, հա։ Մենք ունեցել ենք և Շուշիի դրավ ազատագնումը, և Արցախյան առաջին ազատամարտը, որը մենք հաղթել ենք, և էլի ենք հաղթելու, ես կասկած չունեմ։ Ես չպետք է մոռանանք, որպեսզի մենք հասնենք հետագա նորից հաղթանակի, պետք է հիշատակը բարձր։ Այնպես որ եռատոնը մնում է եռատոն, ոչ մեկ այն չի կարող մեզ անցնել։ Եվ մենք այն միևնույն է նշել ենք անկախ ամենի ինչից, որտեղ պատմության մեջ չի համաշխարհային։ Շատ երկրներ են եղել, որ հաղթել են, հետո պարտվել են, բայց իրենց պարտությունը չեն մոռացել։ Շատ կուզեի մեր ճշնամիները և նաև մեր օրվա իշխանությունը, որ մենք դա մոռանանք և չձգտենք նոր հաղթանակ։ Բայց մենք դա դուր չենք այս հաղթանակը հայրենական մեծ պատերազմի ամենքեր փորձում են այսպես ասած խեղաթյուրել, հա, եւ հայ-ռուսական պայմանագրում 30 տարվա դիվանագիտական անգամ կետ կար, որ պետք է միասնաբար պայքարենք այդ պատմությունը խեղաթյուրողների դեմ։ Տեսնում եք այդ քայլերը Հայաստանի իշխանության կողմից։ Այսօրվա իշխանության կողմից ցավոք չեմ տեսնում ոչ մի քայլ, որովհետեւ իրենց դիրքորոշումը այս հարցին ընդհանրապես շատ լղոզված է, ու մենք չենք հասկանում այսօր պաշտոնական Երևանը ինչ դիրքորոշում ունի, հա։ Այն ինչ որ փաստաթղթերի վրա, թղթի վրա գրված է, դա գրված է, բայց ոնց որ մնում է թղթի վրա, որովհետև այս իշխանություն լրիվ այլ օրակարգ ունի։ Մենք այսօր չենք տեսնում հստակ կուրս, որպեսզի մենք հասկանանք ուր են ուզում սրանք տանել մեր երկիրը, բացի կործանումից։ Մենք միայն տեսնում ենք կործանարար կուրս։ Դրա համար մենք որպես կուսակցություն պետք է այդ դիրքորոշումը պահենք և համարենք, որ դա մեր միասնական հաղթանակն է եղել, ոչ միայն Ռուսաստանի, այլ նաև բոլոր 15 հանրապետությունների, այդ թվում Հայաստանի, և մենք թույլ չենք տա, որ որևէ մեկը դա մոռացության մատնի, անկախ նրանց, թե ով իշխանությունը ինչքան է դրան ձգտում։ 77 տարի անց կրկին հաջողվելու է հաղթել ֆաշիզմին ըստ ձեզ։ Մենք ամենայն դեպս պետք է անենք ամեն ինչ, ինչ որ մեզանից կախված է, որպեսզի ֆաշիզմը չկարողանա գլուխ բարձրացնել։ Մենք դրա օրինակը վար տեսնում ենք Ուկրաինայում այսօր, բայց պետք է հասկանանք, որ այսօր ֆաշիզմը եւ նացիզմը դարձել է ուղղակի գործիք հավաքական արևմուտքի ձեռքում Ռուսաստանի դեմ պայքարի մեջ, ու պետք է անպայման դրա դեմ նառնենք, որովհետեւ այդ կրակը կարեն նաև գա Հայաստան, եթե Ուկրաինայում հաջողի, չնայած ես վստահ եմ, որ Ռուսաստանի հատուկ օպերացիան հաջողությամբ է պսակվել, բայց հասկանեք, այդ վտանգը կա միշտ, որովհետև միշտ կան ուժեր, որոնք ուզում են ամեն ինչ բենք քայքայել և քաոսի մեջ նետել աշխարհը, որպեսզի այդ քաոսի մեջ առաջ մղեն իրենց շահերը։ Պետք է դա թույլ չտանք։